Թող մեծեր Հիսուս Քրիստոսի անունը փառավորվի, սիրելի ասը ժողովուրդ, որ մեզ կրկին ու կրկին է ամեն փորձություններով անցկացնելով, մեզ էլի ավելի ասը փածնում եւ սրբությունը կատարելա բորցում ասովախովը եւ կրկին, ասումա որքան օրերի մոտի կանալը կտեսնեք, մեկտեղ հավաքվելը չթողեք սուրբերի հետ։ Լավիշեք։ Խնենեք սուրբերին ձեր սпасավորները և օր օրի նրած կյանքի մեջ սրբությունը կատալագորսվում է ասովախովը, կա սուրբ, Սուրբ Եվոնարատ եւ Սուրբ Ամբից Անարատ ասով ֆորտունան ամենիցտեղ երեք օծություններ են, ամեն։ Բայց պատվի դամներին ակառակ չքայլող յուրաքանչյուր ազնավորություն, որ արդեն այդ մեծ գերանները շփրտելա նա արդեն ծիոջ մով սուրբա համարվում եւ ոսկի օրենքը ի կատարածողը մնացած ցերությունները մկրտվելուց հետոյա վերանում որովթե պետրոս առաքյալը ինչա ասում ի իր 5-րդ գլխում 10-ից 11-ում քիչ մատեն նեհություն կրել են յետքը ինքը կգա Ձեզ կատարյալ կը ըկածատէ կը զորածէ ու կը հիմնէ։ Ամեն։ Ուրեմն ամբից անարատ դառնալը միայն հինը հանելով ու Քրիստոս ակնելով է։ Իս եթէ դու արդեն հինը հանելես ու opathidanնեն հակառակ ոչ մի սկալքալ չես անում դու արդեն սուրբ ես։ Էլ ավելի պիտի սրբանաս, հակնես Քրիստոսը ամբից անարատ դառնաս։ Եւ երրորդ ոցությունը հոգով աղթելը ստանալով բուն Հիսուսի պես քայելես կոսես ու գործես հասկացակ այս սրբության տարբեր աստիճանները փառավորվի այսօրվա մեր սերտողության թեման է թե ոչ 7-րդ գլխից սկսած խորանի նավակատիկի ընձաները որ Բերին իշխանները ուրեմն յուրախանչուր եկեգեցի որ բացվումա թե եկեգեցու սпасավորները թե ասուն յեղբայները ընცა ֆինանսական օգնություններ նյութական օգնություն պիտի դรามա դրեն այդ եկեղեցու եկ հետագա զարգացման եւ գործունեության համար։ Նվեր, ամեն։ Ինչպես եթե իղբայրը դի մի հատ մեքենա առնում կամ մի հատ տուն առնում, գնում ես, կո սրտի փապագաց ֆինանսական օգնություն ես տալիս որպես նորաստեղծ ընտանիք, որ որևէ բան առնի եւ աշուց գوانալով վայելի եւ դով արսքեր ունենաս երկնքում։ Ամեն։ Նավա պատիկը հենց տան, տաճարի բացման արարողությունը համարվում է խորանի կամ տան նավակատիկ։ Ամեն։ 7-րդ գլուխ։ Եվ Եղավ այն օրը, որ Մովսեսը վերջացրեց խորանը, կագնեցնելը, եւ օծեց նրան եւ սրբեց նրան, եւ նրա բոլոր անոթները, եւ սեղանը, եւ նրա բոլոր գործիքները օծեց եւ նրան սրբեց։ Դեսեք, օծելուց հետո یې են սրբանում ու սուրտ դարնում։ Այն ժամանակ ընцаներ մատուցրին Իսրայելի իշխանները իրենց հայրերի տան գլուխները, այսինքն համ համարողների վրա վերակացու եղող ցեղերի իշխաններ, ասենք, ինչքան որ համրել էին, անցած ծերտությունը մենք էի համրանքները ծերտեցինք։ Դրանց հենց իշքան կարկածներ, ամեն որտեվ նրանք էին եկամուտ ստանում, նրանք ասենք այդ ցերերի ծերի գունա գումարներ ֆինանսական բաները հավաքում եւ բում գլխավորները տվեցին որը նաեւ այդ տվյալ ծերի ներ պատկանում ամեկը մասնաճաշին ունեցան այդ նվիրաբերման մեջ ինչ որ գավառի տարածքից ասեն գարմեն եղբայրը հավաքի գումարը ու բերի գավառի անունի տակ կամիրա անունի տակ նվիրի տիրոջը դա պետք է հասկանան որ թե գավառի յուրաքանչյուր հասարակ հավատացial mass ու բաժին աունեցի ամենթե դեք օզանում է գրված չի բայց որոշչապով ունեցելա Տերը փառավորույն։ Այն ժամանակ ընծաներ մատուցրին Իսրայելի իշխանները իրենց հայրերի տան գլուխները, այսինքն՝ համրվողների վրա վերակացու յեղող ծերերի իշխաններ, եկավարներ։ Եվ Բերին իրենց ընծաները Եհովայի առաջին վեց ծածկված սայլեր եւ 12 yezner։ Երկու իշխանները մեկ ցայլ երկուս իրար հետ միաբան վան մեկ ցայլ ելեցին եւ ամեն եւ ամեն մեկը մեկ ես եւ մտեցին նրանց խորանի առաջ եւ իեհոբան խոսեց մոսեսի հետ հասելով առ դրանից որ ժողովքի խորանի պաշտոնին цаարայեն այդ ցայլերը հասկանում ես բայց ցայլը պիտի տային նրանց որոնք բերներ էին կրող Իմիտեսել, որ կահատյանները ցայլ չեն ստան։ Մի խոսքով մեքենան տալիս են նրան, ով եկեղեցու, ասենք, բերը կրող, տարող, բաժանող, տեղափոխողն է, ամեն։ Եվ առ դրանից, որ ժողովքի խորանի աշտոնին ծառայեն, եւ ուր նրանց ղեփտացիներին ամեն մեկին իր աշտոնի համեմատ։ Եվ Մովսեսը առավ ցայլերին ու yezները եւ տվավ նրանց ղեփտացիներին։ Երկու այլը եւ 4-ը Եզը Գեսրոնի որդ կամծը տվավ նրանց པ་շտոնի համարmat եւ 4-ը սայլը եւ 8-ը Եզը Մերարի որդ կամծը տվալ նրանց པ་շտոնի համար։ Ինչու Մերարի որդ կամծը ավելի շատ Եհուս այլ տվեց Գերսոնից քիչ իսկ Կահատանցը բան չտվեց։ Նրա համար որ նրանք ավելի մեծ ցաներ բաները պիտի գրեն։ Նրանց բերները ավելի շատ էր խորանը տեւա փոխելուց։ Իսկ Գերսոնին է քիչ վարագույրը դե ճոպանները, ասենք, այդ կապելու, ամրաստելու։ Իսկրանց այդ ցիծերը, խարիսները, հասկանում եք, դրանamar մեր արի որդից կանցը տվավ ավելի շատ։ Ամեն, բայց տեսեք, որ Կահացյան Կահաթի որդից չի տալիս, որտեղ նրան կուսերով էին տեւա փոխում բոլորը էդ པ་շտոնի գործիքները նրանք իրավունք ունեին սայլերը բարս բարսային օրինակ խուղտի տապանակը տնեին գրըգըmp տանին ջարդ փշուր ամեն իրանք պիտի կամած իրենց սուրի վրա այդ լույսը կրելով տեղափոխ էին խորանի գործիքները նորից կարդամ 2 սայլը եւ 4-ը yezը гелսոնի ворդ կանցը տվավ նրանց པ་շտոնի համեմատ եւ 4-ը սայլը եւ 8-ը yezը մեր արի ворդ կանցը տվավ նրանց པ་շտոնի համեմատ Ահարան կահանայի ворթի իդ համարի զերխով է բայց քահաթի ворթ կանց չտվավ քահաթը բուն մոսեսի հորողոր զավակներն էին ամեն քահաթյաններիցին մոսեսյանք էլ հա քահաթի սերունդին բան չտվես تۆմին որովհետև սրփարանի աշտոնը նրանց վրա է ուսերով են վեր առնում ամեն ուրեմն ըստ Կանոնի էր ըստ կարիքի էր բախվում խորանու մեքած թե ծառայողական մեխանաները, սայլերը թե ֆինանսականը։ Ամեն կարող է եղբորը տանք, այն mecelin չտանք։ Այն միս իրավունք ունի տրտընջալը, որտեւ մենք գթել ենք այդ կարիքնա ունի, նա ավելի պետք է այդ գումարը կամ այդ մեխանան իրեն ծառայության համար։ Քան թե հասարակ նորի եղբայրը, որ նորաիկելը ոչինչ չէ չի ստացել աստուծը հենա ոչինչ էլ չի անում ասում է ինչու պատի խոսքի տրթադինտակ անձի չտակ մեքենա հասկանում եք հովիվն է հասկանում տրթադին պետք է էդի գնա ծառայի թե այն նորեկինա պետք է ամեն նորեկին էլ կողանոթ ֆինանսական աջակցություն ցույց տաս սկեն ասում ինչ տաս ամեն մի կարիքի մեջ որնա վեր կենա եւ աստուծո փառավորի 10-րդ խոսք եւ իշխանները սեղանին նավակատիկի ընծաները մատուցրին Սեղանի ոճված օրը։ Եվ իշխաններն իրենց ընծաները Սեղանի արաջին մատուցին։ Եվ Եհովան ասաց Մովսեսին. Սեղանի նավակատիկի համար ամեն մեկ իշխան մեկ օր իրենց ընծաները մատուցանեն, ամեն։ Եվ արաջին օրն իր ընծան մատուցանող Ամինադաբի որդի նա ասում ներ Հուդայի ցեղից։ Տեսեք, Հուդան է լիստե առաջնորդ առաջնային։ Հուդայի ցեղից է։ Եվ այսեր նրա անձան մեկ արծաթի սկուտեղ 130 սիգղից։ Մեկ արծաթի կող 70 սիգղից։ Սերբարանի սիգղի համեմատ 22-ն եր, եր, երկու, է լիքը հացի ամծայի համար՝ յուղով, ցանցված բարակ, ալյուրով, բարակ ալյուրը ամենավիշի ալյուրն է, ամեն։ Բարակ ամենանուրց ցեցված, բարակ ալյուրով։ 10-ը սիկղ, voskuts, 1 տուփ խոնկերով լիքս։ Աստեղ տպագրական թերություն կա, ամենտեղ որ պիսի չկրկնեմ էսի, Ես դրա կկարդամ դրա ուղիղը, բայց դուք ուրشادիր եղեք։ 10-ը սիկղ ոսկուց, 1 դուբ խունկով լիքը, սա թերիա գրված։ Կարդում եմ ուղիղը։ 10-ը դահեկան արժողությամբ, խունկով լեցված 1 ոսկե դուբ։ Նորից եմ կարդում, որ ուղիղ։ 10-ը դահեկան արժողությամբ, խունկով լեցված մեկ ոսկեթուբ բոլոր տեղերը թերիա գրված ես կկարդամ այս ուղիղ Սուրբոքու շտկածը ամեն դուք ձեր Աստվածաշնչերում այդ կետը շտկեք նորից եմ կարդում արդեն վերևի խոսքը ածինցայից որ գալիս է եւ ուղիղը որ տեսնեք իշ պարզագրված հայ 131 արծաթի կող 70 սիգղից սրբարանի սիգղի համեմատ Երկուսն էլ լիքը հացի ընծայի համար յուղով զանգված բարակ ալյուրով 10 դահեկան արջողությամբ խունկով լեցված մեկ ոսկե դուբ, էսին խունկ բերեցին։ Մեկ զվարակ, մեկ խոյ, մեկ տարեկան ղար ողջակեզի համար։ Այծերից մեկ նոխաս մեղքի պատարագի համար։ Եվ խաղաղության զոհի համար երկու արչար, 5 գխոյ, 5 նոխազ, 5 հատ 1 տարեկան ղառներ։ Ամինադաբի, որդի Նասոնի մատուցած ընցան այս է։ Աստեր չկա ուրիշ բան meckնելու, բայց մի բան, ըստ է մեղքի պատարագի, մենակ, տեսեք, էդի բացատրեմ ու ասեմ առած, այտերից 1 նոխազ մեղքի պատարագի համար եւ խաոցյան զոհերը շոտ։ Ուրեմն սա ի՞նչ է խորթանշում։ Եթե դու քո մեղքերի համար մեկ անգամ պատարագ ես մատուցան, այլ պետք չէ հա իշես, արդեն ներված են քո մեղքերը։ Խաղության ու շնորհակալության պատարագներն ու փառաբանության զոհերը շատ մատուցան, ամեն։ Արդեն ներված է, եթե դու դեռ ծնված չես, քո մեղքերը ներվել երստ Եփեսացիս երկրորդ գլխի, ամեն։ Դրա համար մեղքի պատարագը մեկ հատ է, խաղության շնորհակալության զոհերը շատ, ամեն։ Բոլոր տեղերը նույնն էլ չեմ megenելու։ Սա հասկացեք, որտեղ ամեն քրկնվում է։ Երկրորդ օրը մատուցրեց Իսաքարի Իշխան Սովգարի որդի Նաթանայելը։ Նրան մատուցած ընցան այս էր. 1 արծաթի սկուտեղ 70 սիգրից, 1 արծաթի կող 130 սիգրից, սրփարանի սիգրին համեմատ։ Երկուսն է լիքը հացի ընծայի համար՝ յուղով զանգված բարակ ալյուրով։ Նորից ուղիղ դեմ ընծում՝ 10 դահեկան արժողությամբ խունկով լեցված 1 ոսկե դուփ։ Էս էլ խունկը։ 1 զվարակ, 1 խոյ, 1 տարեկան ղար ողջակեզի համար։ Այցերից 1 նոխас մեղքի պատարագի համար։ Եվ խաղաղության զոհի համար, տեսեք, մեղքի պատարագն ողջակեզը քիչ է, որտեվ դա Քրիստոսի գողուրդն ունի։ Նայա այդ ամենի ճնորը, բայց խաղության զոհերը շատ, շատերի համար այդ իմատութամբ ու շատերը պիտի շատ շնորհակալ լինեն տiroչի, ամեն։ Մեկ զվարակ, մեկ խոյ, մեկ տարեկան ցար ողջակեզի համար, այծերից մեկ նոխաս մեղքի պատարագի համար։ Եվ խաղության զոհի համար երկու արջար, 5 խոյ, 5 նոխաս հինգ հատ մեկ տարեկան ղառներ սով ղարի որդի նաթանայելի մատուցած ընցան այս էր երրորդ օրը զաբուղոնի որդ կանց իշքան քեղոնի որդի յեգիաբը մատուցրեց նրան ընցան այս էր մեկ արծաթես կուտեղ 130 սիկղից 1 արծաթի կող 70 սիկղից սրբարանի սիկխի համեմատ։ Երկուսը լիքը հացի ընծայի համար՝ յուղով զանգված բարակ ալյուրով, նորից ուղիղն եմ ընթերցում։ 10 դահեկան արժողությամբ, խունկով լեցված 1 ոսկե դուփ։ 1 զվարակ, 1 խոյ, 1 տարեկան ղար ողջակեսի համար այցերիս մեկ նոխас մեղքի պատարակի համար եւ խաղաղության զոյի համար 245 խոյ 5 նոխас 5 հատ 1 տարեկան ղարներ քեղոնի ворթի յեգիաբի մատուցած ընցան այս էդ 4-որդ օրը ռուբենի ворթ կանց իշխան սեդի ուրի ворթի յեգի սուրը մատ ուծրեց նրան ցանայս էր մեկ արծաթե սկուտեղ 130 սիկրից մեկ արծաթե կող 70 սիկրիկ սիկղից սերփարանի սիկղի համեմատ երկուստեղ լիքը հացի ընծայի համար յուղով զանգված բարակ ալյուրով նորից ուղիղն եմ կարդում 10 դահեկան արժողությամբ խունկով լեցված մեկ ոսկե դուբ, մեկ զվարակ, մեկ խոյ, մեկ տարեկան ղար ողջակեզի համար, այծերից մեկ նոխաս մեղքի պատարագի համար։ Ամենտեղ ողջակեզն ու մեղքի պատարագը մեկ հատ է, բայց խաղության ու շնորհակալության զոհերը շատ, արդեն սա բաժա։ Եվ խաղության զոհի համար երկու արչար, 5 խոյ, 5 նոխաս, 5 հատ, մեկ տարեկան ղարներ։ Սեդիուրի որդի Երեսուրի մատուցած ընցան այս էր։ 5-րդ օրը Շմավոնի որդ կանց Իշքան Սուրի Սադայի որդի Սաղամիելը Սաղամիելը մատուցրեց։ Սուրի Սադայի որդի Սաղամիելը մատուցրեց։ Նրա ընցան այս էր՝ մեկ արծաթե սկուտեղ։ 130 սիկրից 1 արծաթե կող 70 սիկրից սրփարանի սիկրի համեմատ 2-ն էլ լիքը հացին ծայի համար յուղով զանգված բարակ ալյուրով նորից ուղիղն եմ կարդում 10 դահեկան արժողությամ քունկով լեցված 1 ոսկե դուփ 1 զվարակ 1 խոյ 1 տարեկան գար

Նրանց անայսեր՝ 1 արծաթե սկուտե 130 սիգրից, 1 արծաթե կող 30 սիգրից, սրբարանի սիգրի համեմատ։ Երկուսն էլ <li> հացի ընծայի համար յուղով զանգված բարակ ալյուրով։ Նորից ուղիղն եմ գարթում։ 10 դահեկան արժողությամ հունկով լեցված 1 ոսկե դուփ։ 1 Զավարակ մեկ խոյ, մեկ տարեկան ղար ողջակեզի համար, այծերից մեկ նոխազ մեղքի պատարագի համար, եւ խաղության ゾի համար երկու արչար, 5 խոյ, 5 նոխազ, 5 հատ մեկ տարեկան ղառներ։ Դագուելի worthi Եղիսափի մատուցած ընձան այս էր։ 7-րդ <Z -1> օրը Եփրեմի որդ կանց Իշխան ամյու դիվորթի իԵս սաման մատուցրեց նրան ցան այս էր մեկ արծաթի սկուտեղ 130 սիգրից մեկ արծաթե կող 70 սիգրից սերբարանի սիգրի համեմատ երկուսն է լիքը հացինցայի համար յուղով զանգված բարակ ալյուրով նորից կարդում եմ ուղիղը 10 դահեկան արժողությամբ խունկով լեցված 1 ոսկետուփ 1 զվարակ 1 խոյ 1 տարեկան ղար ողջակեզի համար այծերից 1 նոխաս մեղքի պատարագի համար եւ խաղաղության զոհի համար 2 արչար 5 խոյ 5 նոխաս 5 հատ 1 տարեկան ղարներ ամիուդի worth-ի յերի սամայի մատուցած ընցան այսեր 8-րդ օրը Մանասեայի որդ կանց Իշխան Փադա Սուրի որդի Գամաղիելը մատուցրեց։ Նրան ցանայս էր՝ 1 արծաթե սկուտեղ 130 սիկղից, 1 արծաթե կող 70 սիկղից։ Սերփարանի սիկղի համեմատ երկուսն է լիքը հացին ծայի համար՝ Յհովզանգված Բարակ Ալյուրով կարթում եմ նորից շտկածը 10 դահեկան արժողությամբ խունկով լեցված 1 ոսկե դուփ դուք ուղեք է սա տպագրական թերություն է 10 դահեկան արժողությամբ խունկով լեցված 1 ոսկե դուփ 1 զվարակ 1 խոյ 1 տարեկան գառ ողջակեզի համար այծերից 1 նոխազ մեղքի պատարագի համար Եվ խաղուցան Զոհի համար երկու արչար, 5 խո, 5 նոխաս, 5 հատ մեկ տարեկան ցառներ։ Փադասուրի որդի Գամաղելի մատուցած ընցան այս էր։ Իներորդ օրը Բենյամինի որդանց Իշքան, Գեդեյոնի որդի Աբիդան մատուցրեց։ Նրա ընցան այս էր։ Մեկ Արծաթի սկուտեղ 130 ցիկրից 1 արծաթի կող 70 ցիկրից Սրբարանի սիկրի համեմատ երկուստեղ լիքը հացին ծայի համար յուղով զանգված բարակ ալյուրով նորից կարդում եմ ուղածը 10 դահեկան արժողությամ Խունկով լեցված 1 ոսկե դուպ։ Էս էլ խունկի խունկ, որ խունկ է կար, էլի, զոհաբերությունների մեջ։ 1 զվարակ, 1 խոյ, 1 տարեկան ղար ողջակեզի համար, այծերից 1 նոխազ մեղքի պատարագի համար, եւ խաղուցան Զոի համար 2 արչար, 5 խոյ, 5 նոխազ, 5 հատ 1 տարեկան ղարներ։ Գեդեոնի որդի Աբիդանի մատուցած ընցան այս էր։ 10-րդ օրը Դանի որդ կանց Իշքան Ամիսադայի որդի Աքիեզերը մատուցրեց։ Նրան ցան այս էր։ Մեկ արծաթե սկուտեղ 130 սիկղից, մեկ արծաթե կող 70 սիկղից, Սրփարանի սիկղի համեմատ։ Երկուսն է լիքը հացին ծայի համար յուղով զանգված բարակ ալյուրով նորից կարդում եմ ուղացը 10 դահեկան արժողությամբ խունկով լեցված 1 ոսկե դուբ 1 զվարակ 1 խոյ 1 տարեկան գառ ողջակեզի համար այծերից 1 նոխազ մեղքի պատարագի համար եւ խաղության զոհի համար 2 արչար 5 խոյ 5 նոխազ 5 հատ մեկ տարեկան գառներ, ամի սադայի ворթի, աքիեզերի մատուցած ընցան այսեր։ 10 եւ 1/3 օրը ասերի ворթքանց իշխան եկրանի ворթի Փագիելը մատուցրեց։ Նրանց ան այսեր՝ մեկ արծաթի սկուտեղ 130 սիգղից, մեկ արծաթի կող 70 սիգղից, սերփարանի սիգղի համեմատ երկուսն էլ ըլիքը հացի ընձայի համար՝ յյով զանգված բարակ 100-ով։ Նորից կարդում եմ ուղացը։ 10 դահեկան արժողությամբ, խունկով լեցված 1 ոսկե դուփ։ 1 զվարակ, 1 խոյ, 1 տարեկան ղար ողջակեզի համար։ Այցերից 1 նոխազ մեղքի պատարագի համար։ Եվ խաղացան Զոի համար երկու արչար, 5 գողոյ, 5 գնոխас, 5 հատ 1 տարեկան ղառներ։ Եկրանի որդի Փագիելի մատուցած ընцаն այս էր։ Տասնե եւ 2/3 ժամը Նեպթագի մի որդ կանց իշքան Ենանի որդի Աքիռեն մատուցրեց։ Նրա անسان այս էր։ Մեկ արծաթ է սկուտեղ 130 սիգրից։ Մեկ արծաթ է կոնկ 70 սիգրից։ Սրբարանի սիգրի ամեմատ։ Երկուսն էլ լիքը հացին ծայի համար յուղով զամկված բարակ ալյուրով։ Նորից կարդում եմ ուղացը։ 10 դահեկան արժությամբ խունկով լեցված մեկ ոսկե դուփ։ Այսի խունկին ծաներ։ Մեկ զվարա մեկ խոյ, մեկ տարեկան ղար ողջակեզի համար, հայցերից մեկ նոխաս, մեղքի պատարագի համար, եւ խաղուցան զոհի համար երկու արչար, 5 խոյ, 5 նոխաս, 5 հատ մեկ տարեկան ղարներ, յենանի որթի, ակիրեի մատուցած ընցան այսեր։ 84 խոսք։ Սեղանի ոծած օրը նրան նավակաթիկի համար իսրայելի իշխաններից նվիրվածը սրանք էին 12 արծաթի սկուտեղ 12 արծաթե կող 12 ոսկե դուբ ամեն մեկ արծաթե արծաթի սկուտեղը 130 սիգղից եւ ամեն մեկ կողը 70 սիգղից Ամանների բոլոր արծաթը 2400 սիկղսելփարանի սիկղի համեմատ 10 եւ 2 ոսկի դուփը 12 էի խունքի ոմաններն են արդեն 12 ոսկի դուփը խունկերով լիքը տեսեք դա արդեն ու ուղիղ པարզագրած 12 ոսկե դուփը խունկերով լիքը ամեն 1 սանկամանը սերփարանի սիգղի համեմատ 10 սիգղ դուփերի բոլոր ոսկին 120 սիգղ։ Տեսակըստի արդեն ու, ուղածա գրուքը արդեն, դա որոնդեմ են կուղել են։ Ողճակեզի համար բոլոր արչարները 10-ը եւ 2 զվարակ խոয়েরը 12, մեկ տարեկան ղարները 12, իրենց ածին նվերներովը եւ մեղքի պատարագի համար այծերից նոխազները 12 եւ խաղաղության զոհի համար բոլոր արջառները 24 զվարակ խոয়েরը 60, նոխազները 60, մեկ տարեկան ղարները 60 Այս էր Սեղանի նավակատիկը նրա օձելուց հետո։ Այս էր Սեղանի նավակատիկին այդ ինչ որ βέρվել լրի այդ ընտաները նրա օձելուց հետո։ Եվ երբ որ Մովսեսը ժողովքի խորաններ մտնում նրա հետ խոսելու։ Այն ժամանակ նա լսում էր իր այդ խոսողի ձայնը ըկայության տապանակի վրա եղած խավության վրայից։ Երկու քերոբեների մեջտեղից եւ ինքը նրա հետ խոսում էր։ Ամեն։ Էսքանով ավարտեցինք Թվոց 7-րդ գլուխը։ Ամեն։ Թվոց 8-րդ գլուխ։ Ոսկի աշտանակը レビտացիների օրսնելը եւ ծառայելու ժամանակ։ Եւ Եհովան խոսեց Մովսեսին տասելով օսիդ ահարոնի հետ եւ ասիդ նրան երբ որ ճրակները վարեց աշտանակի ճրակները 7 ճրակները աշտանակի առաջի կողմից լուստան եւ ահարոնն այնպես արավ եւ ճրակները աշտանակի առաջի կողմին վարեց ինչպես որ Հյոհան Մովսեսին պատվիրել էր եւ աշտանակի շինվածքը Այսպես է ճախարակայ նշանակում է միաձույլ ճախարակայ միաձույլ ոսկի էր մեկ ոսկուց էր լրիվ կտորներով չէր ճախարակայ ոսկի էր նրա բունիցը ոչ մինչև նրա ցաղիկները ճախարակայ էր այն դավափարի պես որ Եհովան Մովսեսին ցույց էր տվել այնպես շինեց աշտանախ ինչ մարեր միաձույլ Սա խորուրտն է, դե աշտանակը գիտեք։ Մեշտեղը մեկ գլանի գլխավոր ճյուղ, 3.3-ից, 3.3-ից։ Ամբողջը 7 էին, ամեն։ Խորուրտներ, որ այդ մեշտեղից սնվում էին 6 ճյուղերը, 3.5-ից, 3.5-ից։ Սա խորուրտն է մեկ եպիսկոպոսով՝ Լուսապալ երես։ Ոչ թե սարկավակ, ավակ, սարկավակ։ Մեկ եպիսկոպոս, 6 մկրտված Սուրբովի Եվ այնտեղ ավաքսար կավաքսար կավագներով ու հազարավոր հոտերով կլինի եկեղեցին։ Ամեն ամեն ամից եկեղեցին կունենա մեկ եպիսկոպոս, ամեն ամեն աստուցի ընդ չի կարա ունենա։ 6-ը 3 մի քանի հարյուրավոր սարկավագներ եւ հազարավոր հոտեր։ Ամեն։ Ամեն։ Վերջ։ Իսկ այս օրվա եկեղեցիները 5 եպիսկոպոս, այնի ասումա՝ «Եա տակ բանիมายու», այն մեկը լսումա՝ «Չէ, չէ, չէ, յա, ես այսպես եմ հասկանում»։ Եստունը բաժանում է, տանը մի գլուխ պտի լինի, ամեն։ Նա առնի աստուց տահովիվներին, հովիվներն էլ տան ցարկավաբներին։ Բայց նախ ասեմ, եթե նա մի բան առնի, չի կարա մկրտված երեցը ուրիշ բան առնի, ամեն։ Նույն մկրտված երեցներն էլ էլի աստուհիդ կապունեցող ժողովուրդ են։ Հասկացակ, բայց վերջի խոսքը հիմնական տրվում է եպիսկոպոսին։ Նա ոնց կորոշի Տերովը այդպես կլինի, բայց իրականից էդ միաբանության խորուրդներ սահ խորթանշում։ Ամեն։ Ամեն։ Բայց այսօրվա եկեղեցիները աշտանակի մեջտեղը 5-6 հատ գլուխ են ծորքի էլի։ Դրանamar բաժան-բաժան են երա եւ միաբանություն չկա երեսներն էլ չի փայլում արեգակի պես, ամեն։ Ոչ եպիսկոպոսների, ոչ էլ երեսների։ Սկի դրա մասին չեն են խոսում։ Ես մի խոսքով իրանց աշտանակը հանցած է։ Ոչ մեջը, ձետ կա, ոչ էլ պատրույկ կա։ Բորզա տերը ողորմի եւ աշտանակի շինվածքը այսպես էր ճախարակայ ոսկի էր նրա բունից ոչ ավ նրա ցախիկները ճախարակայ էր այն գավաթարի պես որ Եհովան Մովսեսին ցույց էր տվել այնպես շինեց աշտանակ եւ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով ահա իսرائیլի որդ կանց միջից ղեվտացիներին եւ մաքրիր նրանց ամբողջ ղեվտական ցեղը Եվ նրանց մաքրելու համար այսպես անես նրանց՝ մեծա քավիճ ջուր սրսկես դրանց վրա, սա հասոխսի խորուրտն ուներ։ Եվ ածելիով ածելես նրանց բոլոր մարմինները եւ նրանք իրենց handelsները լվանան եւ մաքրվեն։ Հետո մի զվարակ առնեն եւ նրա հացի նվերի համար յուղով զանգված բարակալյուր Եվ մի զարակ առնես մեղքի պատարագի համար եւ ղեվտացիներին Ժողովքի խորանի առաջին մոտեսնես եւ Իսրայելի ворդ կանց բոլոր ժողովքը ժողովես։ Եվ ղեվտացիներին Եհովայի առաջին մոտեսնես եւ Իսրայելի ворթիկը իրեն ձերքերը ղեվտացիների վրա դնեն։ Եվ Ահարոնը բերտացիներին Եհովայի առաջին երերաստելու պատարակ մատուցան է իսرائیլի ողջ կոգման է եւ նրանք Եհովայի ճշտոնը կատարելու համար լինեն։ Պատկերացնու եք ոնց պիտի srv-ը։ Այդ իրանց ացիլելը լրիվ մեղկերի խոստովանության, էթանոսությունից թል պատվելուն, որ հնից ինչ կա պիտի լրիվ մաքրվի ու ջրով լվացվի, ամեն։ Էդ էլ խորթանշում էլի, որ ացիլեց ու նոր առանացներ պիտի դառնան տաճարում ծառայող թե քահանան թե ղեփտացին թե քահանայapet եւ ղեփտացիները իրենց ձեռքերը այն զվարակի գլխին դնեն եւ մեկը մեղքի պատարակ մատուցրու Եհովային եւ եվ մյուսը ողջակես ղեփտացիների համար խարություն անելով եւ ղեփտացիներին կանգնեցեց Ահարոնի եւ նրա որդ կանց առաջին եւ նրանց երերաստելու պատարակ մատուցանエス Եհովային Այսպես բաժանés ղեփտացիներին Իսրայելի ողջ կած միջից եւ ղեփտացիները ի՞նը լինեն։ Տեսեք, որ ղեփտացին իրոք ծիրոչ խոսկով լեցուն պիտի լինի, վերապոխված, նորմար դարձած, նոր արարած, ամեն։ Հիները չկան։ Որպիսի հոտը օրինակ վերցնի թե ղեփտացիներից, թե քահանայից, եւ թե քահանայպետից։ Սրբությամբ սուրբ գործերը տեսնելով եւ սուրբ կանք ապրելով Ներ նրանից հետո վերդացիները մտնեն ժողովքի խորանի գործանանելու։ Նրանց մաքրես եւ նրանց իբր երերաստելու պատարագ մատուցանես, որովհետեւ նրանք բոլորովին ինձ են տրված իսرائیլի որդгас միջից։ Մի խոսքով կտրես ու զոհաբերես ինձ, էլի, իսرائیլի ցեղից անես ու պատարագ մատուցանես, ասես, սրանք ձերը չեն, ինչպես դերը ողորմեց Ձեր Անդրանիկներին դրանց փոխարեն էսի զոհաբերվումա ጢրոջը գնում են ጢրոջ ծառայությանը ամեն อาฮարոնի եւ մոսեսի ցեղը էլի դրանց ազգը ղեփտացիները բոլորը ծառայում են ጢրոջը այն ժամանակ արդեն մոսեսն ու อาฮարոնը որոշում են ամենամոտ հենց իրենց ազգականները ավելի սուրբ գործիքները կտեղափոխեն եւ իրենցից հերո ազգականները են մնացած ասարակ գործիքները։ Ամեն։ Որովհետև նրանք բոլորովին ինձեն տրված իսرائیլի որդկանց միջից է։ Իսرائیլի որդկանց մեջ մոր արգանդ բացող բոլոր անդրանիկների փոխարեն ինձ համար վեր առան նրանց։ Հասկացա՞ք, մեկը պետք է մեռնեին այդքան ժողովուրդ։ Որ չեն մեռը, նույնը դու վեկալա քովրեն, իրո՞ղ եղբայր, այսօր դու պետք է չլինեիր։ Հաստատ որ քեզի կямքա շնոր է, նա մեռերա քո փոխարեն։ Դուք իտ օփրեսմի այն իր փոխարեն իր ուսաց կամքը, ամեն։ Իսرائیլի որդ կազմ բոլոր անդրանիկները, թե Մարթի եւ թե Անասունին լինի իմնեն։ Եգիպտոսի երկրում բոլոր անդրանիկները զարկած օրիցս նրանց սրբեցի ինձ համար։ Եվ Իսرائیլի որդ կազմ բոլոր անդրանիկների փոխարեն ʁեֆտացիներին վերառա։ Եվ ʁեֆտացիներին Բոլորովին Ահարոնին եւ նրա որդ կան ցտվի ဣսرائیلی որդ կանս միջից որ ժողովքի խորանի մեջ ဣսرائیلی որդ կանս պաշտոն նանեն եւ ဣսرائیلی որդ կանս համար խավություն անեն որ ဣսرائیلی որդ կանս վրա հարված չգա ဣսرائیلی որթիկը սրփարանին մոտենալիս եւ Մովսեսն ու Ահարոնը եւ ဣսرائیلی որդ կանս բոլոր ժողովքը ղեփտացիներին արին ինչպես որ Եհովան Մովսեսին բոլորը պատվիրել էր ղեփտացիների մասին Իսրայելի որդիկը այնպես արին նրանց եւ ղեփտացինները մաքրվեցան եւ իրենց ամβέρտները լվացին եւ ահարոնը երերաստելու պատարագ մատուցրեց նրանց Եհովայի առաջին եւ ահարոնը նրանց համար խավություն արավ որ նրանց մաքրեց Են նրանից հետո ղեփտացիները ժողովքի խորանը մտան Ահարոնի եւ նրա որդ կամց Արաջին իրս աշտոնն անելու համար ինչպես որ Եհովան Մովսեսին պատվիրել էր ղեփտացիների մասին այնպես արին նրանց 23 խոսք եւ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով Սա լինի ղեփտացիների կանոնը 25 տարեկանից եւ վեր յեգողները ժողովքի խորանի պաշտոնն անելու գունդի մեջ մտնեն եւ 50 տարեկան լինելուց հետո պաշտոնի գունդից իջեն քաշվեն եւ այլևս չճառայեն։ Սա խորրտնա որ երիտասարդ հովիվ պիտի լինի, երիտասարդ դ ծանր գործեր պիտի անեն չէ ղեվտացիները։ Որ նաեւ մեր օրին խորրտնա որ Երիտասարդ ովիվներ իրենց համար տեոքնականներ ընտրեն, որ իրենց խորին ծերության մեջ արդեն իրանք չեն կարա վազի այնպես, իրանք կը դստեն, կը հսկեն, բայց ում գործը պիտի անեն երիտասարդ սпасավորները, ամեն։ Բայց այսօր մինչև վերջ այդ ծերունիներն են ցարայում, որովհետև ապագա մշակներ չեն պատրաստում իրենց համար։ Պարզա։ Եվ 50 տարեկան լինելուց հետո մաշտոնի գունդիցը յետ քաշվեն եւ այլևս չծառայեն սակայն ժողովքի խորանի մեջ պահապանությունը պահելու օկներ իրենց յեղբայրերին իրանք պիտի նստեն, հսկեն, վարտապետությունն ու կանոնները պահապանեն, ամեն իրենց յեղբայրերին, բայց ծառայություն չանեն, այն ծաներ լույսերը պիտի պիտի յերիտասարդները կրեն։ Այսպես անես ղեվտացիներին իրենց աշտոնների մա սին ամեն այսքանով ավարտեցինք թ ոչ 8-րդ գլխի սերտողությունը եւ մեր այսօրվա սերտողությունը մնանք ծիրոճան մարելի սիրո խաղաղության մեջ եւ խաղաղության ու սրբության յետևե վազեք ամեն օր գնացեք այն խորանները որ ձեր մեջ սրբությունը կքոտայլա գործեն ասովախովը որտեղ առած սրբության եւ խաղաղության լավիշեք մեկը տերը չի տեսնելու տերը ձեզ պահապան նա ጢրոջ անմարելի սիրո խաղության մեջ ամեն